Երեկ հայտնի դարձավ, որ իր տանը հանկարծամահ է եղել սիրված ու ճանաչված պլաստիկ վիրաբույժ Արտավազդ Սահակյանը։ Ցավակցում ենք իսկական հայի բազմաթիվ կյանքեր փրկած ժողովրդի սիրելի Արտավազդ Բագրատիչի հարազատներին։ Այսօր և երեկ համացանցում ակտիվորեն քննարկվում է, թե ինչն է սիրված բժշկի մահվան պատճառը։ Շատերը մեկնաբանություններում գրում են, որ վերջին տարիներին նա իրեն վատ էր զգում, ուներ առողջական խնդիրներ, իսկ նրա մտերիմներից մեկն էլ համատեղ լուսանկար էր հրապարակել և այդպիսով գրել, որ ուղիղ մեկ տարի առաջ Արտավազդն իրեն ասել է, որ շուտով մահանալու է և խնդրել է իրեն հաճախ այցելել։ Թվում է, թե բժշկին թվացել է և նա կանխազգացել է իր սպասվող մահը։ Ներքին գործերի նախարարության, ոստիկանության, համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Նոր Նորքի բաժնի ծառայողները օպերացիա են իրականացրել, որը կրել է «Պարելով գողություն չեն անում» անունը։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, այդ օրը ոստիկանության Նոր Նորքի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Մեգա Մոլ առևտրի կենտրոնում երեք կանայք գողություն են կատարել։ Նշված վայր են ժամանել ոստիկանության Նոր Նորքի բաժնի ծառայողները՝ բաժնի պետ Արտաշես Մուշեղյանի գլխավորությամբ։ Տեղում պարզվել է, որ ստացված օպերատիվ տեղեկությունը հավաստի էր և Մեգա Մոլ առևտրի կենտրոնի մոտից գողություն կատարելու կասկածանքով ոստիկանները ձերբակալել և Նոր Նորքի բաժին են տեղափոխել Երևանի բնակիչ 41-ամյա Արմինեին, 17-ամյա Անգելինային և 36-ամյա Անիին։ Պարզվել է, որ նշված անձինք Մեգա Մոլ առևտրի կենտրոնում գործող «Էլսի Վայկիկի» խանութ-սրահից գողացել են երկու հատ սփռոց, երկու հատ բարձի երես, երկու տուփ մոմ և մեկ տուփ անկողնային պարագա։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով՝ նշված անձինք Հայաստանում հայտնի պարային ստուդիաներից մեկի աշխատակիցներ են, իսկ նրանցից մեկն էլ պարուսույց է։ Դեպքի փաստով ոստիկանության Նոր Նորքի բաժնում փաստաթղթեր են կազմվել, որոնք նշված անձանց հետ ներկայացվել են ՀՀ Քննչական կոմիտեի, Երևան քաղաքի քննչական վարչության, Ավան և Նոր Նորք վարչական շրջանների քննչական բաժին, որտեղից էլ նշված անձինք ազատ են արձակվել։ Սպանություն և սպանության փորձ է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ժամը 17:30-ի սահմաններում Ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության Կոտայքի մարզի քրեական վարչություն ահազանգ է ստացվել Աբովյան բժշկական կենտրոնից, որտեղից հայտնել են, որ դանակահարության հետևանքով Աբովյան բժշկական կենտրոն է տեղափոխվել երկու քաղաքացի։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, հիվանդանոց են ժամանել Կոտայքի մարզի քրեական ոստիկանության ծառայողները վարչության պետ Վարդան Խաչատուրյանի գլխավորությամբ։ Տեղում բժիշկները ոստիկաններին հայտնել են, որ վիրավորներից մեկը գիտակցության չգալով մահացել է, իսկ մյուսը գտնվում է վիրահատարանում ու ի վիճակի չէ կատարվածի մասին բացատրություն տալու։ Մինչ բժիշկները պայքարում էին երկրորդ վիրավորի կյանքի համար, քրեական ոստիկանները պարզել են, որ դեպքը տեղի է ունեցել Աբովյան քաղաքի Հանրապետության փողոցում և ժամանելով դեպքի վայր, այնտեղ և հարակից օգոստոսի 23-ի փողոցում հայտնաբերել են արյունանման հետքեր։ Դեպքի մասին Կոտայքի մարզի քրեական ոստիկանությունից տեղեկությունը փոխանցել են ՀՀ Քննչական կոմիտեի Կոտայքի մարզային քննչական վարչության Աբովյանի քննչական բաժին, որտեղից ժամանել է քննչական խումբը վարչության պետ Հովհաննես Չալաբյանի, վարչության պետի տեղակալ Աշոտ Մելքումյանի, Աբովյանի քննչական բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատար Յուրա Պապյանի և հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ Տիգրան Բաղյանի գլխավորությամբ։ Տեղում պարեկները սահմանազատել են տարածքը։ Դեպքի փաստով Աբովյանի քննչական բաժնում սպանություն և սպանության փորձ հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ, որտեղ էլ պարզվում է մահացածի, վիրավորի ինքնությունն ու դեպքի հանգամանքները, ձեռնարկվում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական և քննչական համատեղ գործողություններ կատարողների ինքնությունները ճշտելու, նրանց և հանցագործության գործիքը կամ գործիքները հայտնաբերելու ուղղությամբ։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով՝ մահացածը 24-ամյա Սարգիս Զ.-ն է։ Ավտովթար է տեղի ունեցել Արարատի մարզում։ Ժամը 16:30-ի սահմաններում Երևան-Երասխ-Եղեգնաձոր ավտոճանապարհին Տիգրանաշենի ոլորաններում ջիպ «Կոմպաս» մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և մոտ 100 մետր գլորվելով հայտնվել ձորում։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով երկու հոգի տեղափոխվել են Վեդի բժշկական կենտրոն, որտեղից հայտնել են, որ նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Դեպքի վայր են ժամանել ներքին գործերի նախարարության, ոստիկանության, պարեկային ծառայության, Արարատի մարզի գումարտակի երկրորդ վաշտի պարեկները, գումարտակի հրամանատար Գևորգ Զաքարյանի, գումարտակի հրամանատարի տեղակալ Աբել Վարդանյանի, գումարտակի ծառայության ավագ տեսուչ Սահակ Թադևոսյանի, վաշտի հրամանատար Գարուշ Սարգսյանի և վաշտի հրամանատարի տեղակալ Հովհաննես Մանսուրյանի գլխավորությամբ։ Տարածքը սահմանազատել են նույն վաշտի պարեկներ Հակոբ Հակոբյանը և Վրեժ Ապերյանը։ Վթարի փաստով ԲՑ Արարատի մարզի գումարտակում փաստաթղթեր են կձևակերպվել, որոնք հնարավոր է փոխանցվեն Քննչական կոմիտեի Արարատի մարզային քննչական վարչության Վեդիի քննչական բաժին։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով՝ վարորդը և ուղևորը ամուսիններ են, Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ, 24-ամյա Վալեր Ներսիսյանը և 25-ամյա Կրիստինա Նևիդիմովան։ Այսօր նոյեմբերի 10-ին ավտովթար է տեղի ունեցել Արմավիրի մարզում։ Ժամը 13:40-ի սահմաններում Արմավիր քաղաքի Թումանյան և Սայաթ-Նովա փողոցների խաչմերուկում բախվել են Արմավիրի մարզի բնակիչներ 68-ամյա Գուրգեն Պ.-ի վարած Մերսեդես մակնիշի և 53-ամյա Սոս Ղ.-ի վարած Մերսեդես մակնիշի ավտոմեքենաները, ինչի հետևանքով մեքենաներից մեկը կողաշրջվել է, հայտնվել կանաչ գազոնում, բախվելով ծառին։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով մեկ հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Արմավիր բժշկական կենտրոն։ Օպերատիվորեն դեպքի վայր են ժամանել ներքին գործերի նախարարության, փրկարար ծառայության, Արմավիրի հրշեջ փրկարարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ։ Վթարի մասին ԲՑ Արմավիրի մարզի գումարտակից տեղեկությունը փոխանցել են ՀՀ քննչական կոմիտեի Արմավիրի մարզային քննչական վարչություն, որտեղից ժամանել է քննչական խումբը օրվա հերթապահ քննիչի գլխավորությամբ։ Վթարի փաստով քննչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, որտեղ էլ պարզվում է վարորդի ինքնությունը։ Նոյեմբերի 10-ին հրդեհ է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ժամը 13:50-ի սահմաններում ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ Եղվարդ քաղաքի Աբովյան փողոցի տներից մեկում հրդեհ է բռնկվել։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, օպերատիվորեն ժամանել են Եղվարդի հրշեջ փրկարարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ ջոկատի հրամանատարի ժամանակավոր պաշտոնակատար Արմեն Սարդարյանի գլխավորությամբ։ Մինչ հրշեջների ժամանումը նշված փողոցի տներից մեկի շոգեբաղնիքում առաջացած կրակի տարածման դեմ պայքարել են բնակիչները, ապա ժամանած հրշեջները մարել են այն։ Պարզվել է, որ այրվել է Աբովյան փողոցի թիվ 16 տան տարածքում գտնվող շոգեբաղնիքի տանիքի մոտ 15 քառակուսի մետր տարածք և գույքը։ Օպերատիվորեն ժամանել են ներքին գործերի ոստիկանության, պարեկային ծառայության, Կոտայքի մարզի գումարտակի երկրորդ վաշտի երկրորդ դասակի պարեկները, դասակի հրամանատար Սահակ Գալստյանի և օրվա պատասխանատու հերթապահ գումարտակի ծառայության ավագ տեսուչ Արտաշես Ղազարյանի գլխավորությամբ։ Ժամանել են նաև ոստիկանության Նաիրիի բաժնի հերթապահ խումբը, բաժնի պետ Սուրիկ Ճանիկյանի գլխավորությամբ։ Հրդեհի հետևանքով, ըստ նախնական տեղեկությունների, բարեբախտաբար տուժածներ չկան։ Բնակիչների հայտնածով՝ կրակը բռնկվել է էլեկտրական լարերի կարճ միացման պատճառով։